Ադրբեջանցի մասնագետներ են եկել Մեղրիի տարածաշրջան, իմացել ենք մեր մասնավոր կապերով եւ ոչ թե պետական ինստիտուտներից, հայտարարել է Ուժեղ Հայաստան դաշինքի ղեկավար Նարեկ Կարապետյանը։ Իրենց այցելության մասին մեր ուժը տեղյակ է եղել, մենք ցավոք տեղյակ ենք եղել ոչ թե պետական ինստիտուտների կողմից տեղեկացվելու արդյունքում, այլ մեր ունեցած կապերով մենք տեղեկացվել ենք, որ հարևան երկրից Հայաստան են եկել մասնագետներ եւ այցելություններ են կատարում Մեղրիի տարածաշրջանի տարբեր հատվածներում։ Ինչ մասնագետ։ Ժամանակահատված կասեք, որ խնդրեմ բան գաղտնի։ Երբ ա եղել այդ այցը, որտեղ իշխանությունը չի եղել։ 2 ամսվա մեջ, այս 2 ամսվա մեջ։ Եվ ինչ վերաբերում է սուվերեն տարածք է, մեր ուժը ասում է, որ դա ճանապարհ է Հայաստանի սուվերեն տարածքում եւ որևէ երկիր իրավունք չունի դա կոչել միջանցք։ Դա ճանապարհ է Հայաստանի սուվերեն տարածքով։ Եվ եթե իրենք ուզում են Հայաստանի տարածքով անցկացնեն էլեկտրահաղորդականության գծեր, պետք է վճարեն մեզ դրա համար։ Իրենք թող վճարեն մեզ, անցկացնեն, եթե տեսնում են, որ ուզում են։ Մեր երկիրը պետք է շահի դրա մեջ, ինչպես մեր երկրի համաձայնությունը ստանալուց հետո պետք է վճարեն։ ԿՊԱ-ական падգամավոր Արման Եղոյանն էլ այս հարցի վերաբերյալ ասել է, որ նման տեղեկություն չունի։ Ես չեմ կարող այդ տեղեկությունը ոչ հաստատել, ոչ հերքել, բայց եթե վաղը պարզվի, որ հաստատվում է, դա շատ նորմալ կլինի, ասել է ԿՊԱ-ական падգամավորը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը երեկ հայտարարել էր, որ ադրբեջանցի մասնագետները վերլուծություն են կատարել Հայաստանի տարածքում եւ որոշել այն վայրերը, որտեղ կարող են տեղադրվել էլեկտրահաղորդման գծերի հենարաններ։ Պեկում ինձ ուղիղ ասացին, դու յուրային չես, դիմում գրիր, հեռացիր։ Ազգային ժողովի ամբիոնից ասել է Ուժեղ Հայաստան դաշինքի падգամավոր Հայկ Վարմանյանը, դիմելով ԿՊԱ-ական падգամավոր Սիսակ Գաբրելյանին։ Պարոն Գաբրելյան, ես եղել եմ պրոֆեսիոնալ ծառայող, ես չեմ զբաղեցրել քաղաքական պաշտոն։ Ինձ ընդունել են աշխատանքի մասնագիտական գիտելիքների հիմքով, եւ ինչու եմ ասում ապօրինը ազատվել եմ, եթե դուք հիմա ուսումնասիրեք պետական եկամուտների կոմիտեի կառուցվածքը, ապա կտեսնեք, որ միայն արևմտյան մաքսատուն վարչությունում է երկու իրար հետ կապ չունեցող բաժին միավորվել միայն այն բանի համար, որ ինձ կարողանան ազատել աշխատանքից։ Ես փորձեմ մանրամասն ներկայացնել խնդիրը, որ մութ բան չմնա։ Ինչ վերաբերում է ապօրինության սկզբին, սկսեմ սկզբից։ Ինձ ուղիղ ասվել է, որ պետք է դիմում գրեմ եւ հեռանամ աշխատանքից։ Որից հետո պատճառը, որովհետեւ դու յուրային չես։ Սա եղել է ձեր իշխանության օրոք 2019 թվականին։ Վարմանյանը հավելել է, որ իր պնդումները կարող են հաստատել ՊԵԿ-ի բազմաթիվ նախկին ծառայողներ, որոնց իր խոսքով նույնպես ասվել է դիմում գրել եւ հեռանալ աշխատանքից։ Պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածության քննարկման ժամանակ ազգային ժողովի փոխոսնակ Արամ Բարթևանյանը քննադատել է Հայաստանի դատաիրավական համակարգը, անդրադառնալով կալանավորման պրակտիկային, դատավորների նշանակումներին եւ դատարանների ծանրաբեռնվածությանը։ Մասիս Մելքոնյանը, որը Արամ Զավենի Սարգսյանի կուսակցության կարկառուն ներկայացուցիչներ, ուղարկել եք դատական համակարգ առանց որևէ մի ընդմիջման, ընդհատման։ Իդեպ գիտեք ինքն էլ ինչ էր ասում էր ես հենց երդվեցի, որ դատավոր եմ, սաղ մոռացա։ Այն քաղաքական ինչ կաշկանդվածություն ունի, սաղ մոռացա։ Դուք խոսում եք հանրապետության նախագահ ինստիտուտի նկատմամբ հարգանքի մասին, բայց տեսեք ինչ ձետալ կա։ Հանրապետության նախագահ Մասիս Մելքոնյանին դատավոր նշանակելու հրամանագիրը չէր ստորագրել, բայց դա ձեզ հետաքրքիր չի, ինչի չի ստորագրել եւ այլն։ Դուք ի վերջո նաեւ այն ազգային ժողովի 8-րդ գումարման, այսպես ասած ազգային ժողովի աշխատանքներին մասնակցող գործընկերներին ասեմ, դուք նաև Արտակ Զեյնալյանին ընտրել եք որպես ՍԴ դատավոր, իմանալով, որ այն որ խոսում էինք Երևան քաղաքի ավականու ընտրություններ, բա ինքը ընդեղ էր, հանրապետություն կուսակցությունից։ Որպես օրինակ նա ներկայացրել է Ուժեղ Հայաստան դաշինքի առաջնորդ Սամվել Կարապետյանի կալանավորումը, ընդգծելով, որ մեղադրանքը միջին ծանրության է եւ առաջարկել է նման դեպքերում կիրառել այլընտրանքային խափանման միջոցներ, այդ թվում տնային կալանք։ Հայաստանի Հանրապետությունում չկա որևէ մեկ մարդ, նույնիսկ ձեր ամենամեծ համագիրը քաղաքացիական պայմանագիր խմբակցության գործընկերներ, որ օրինակ 1% անգամ կասկած ունի, որ Սամվել Կարապետյանը ապօրինի է կալանավորվել եւ կալանավորվել է, քանի որ Facebook-ում Նիկոլ Փաշինյանը կոնկրետ ցուցում տվեց։ Այսինքն դուք կարող եք ասել, որ ձեր ելույթները, որոնք դուք ունենում եք, ԱԺ-ից դուրս իդեպ
Եթե մեկնաբանվի այնպես ինչպես Սամվել Կարապետյանի դեպքում քննիչը, դատախազը, ընդհուպ մինչև գլխավոր դատախազներ այդպես մեկնաբանում, դուք քրեական գործերով պետք է ամեն օր անցնելուց լինեք։ Ասելա մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը։ Ձեր պետաիրավականի քննչական մարմինը, դատախազությունը, այնուհետև դատարանները գտել են, որ սա իշխանությունը բռնությամբ զավթելու կոչ է։ Անդրադառնալով վերաքննիչ վարչական դատարանի ծանրաբեռնվածությանը նա նշել է, որ որոշ գործերով առաջին դատական նիստը կարող է նշանակվել միայն 2028 թվականի նոյեմբերին։ Սա նորմալ է, ժողովուրդ ջան, նորմալ չի, նշել է Վարդևանյանը։ Վերաքննիչ վարչական դատարանի գերծանրաբեռնվածությունը պայմանավորված է մեկ հանգամանքով։ Դա պետական մարմինների բողոքարկումներն են։ Եկեք քաղաքական կամք ցուցաբերվի, կոնկրետ առաջարկ ներկայացվի վարչական մարմիններին, մինչև X թիվ տուգանքին վերաբերող որոշումներով, թող հրաժարվեն իրենց վերաքննիչ բողոքներից։ Դրանից որևէ մի արդարադատության դեֆիցիտ չի լինի։ Ես գիտեմ այն օրենսդրական նախաձեռնությունը, որը ի վերջո ընդունվեց, բայց դա վերաքննիչ վարչականին դեռ չի բեռնաթափ է։ Եկեք այդ ուղիղ առաջարկը ազդակը տանք, որ մեր հայրենակիցների վարչական դատարանում որոգայթի մեջ հայտնվելը դադարեցվի։ Զանգեզուրի միջանցքի ստեղծումը մեր նախաձեռնությունն էր, հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Մենք վստահությամբ եւ մեծ հմտությամբ քայլում էինք դեպի այս նպատակը, մոտենում էինք եւ արդեն մոտեցել ենք, նշել է նա։ Անդրադառնալով Երակոմ համաձայնությամբ ստեղծված TRIP նախագծին Ալիևն ասել է, որ իրականացումն արդեն սկսվել է։ Այս թեման քննարկվել է նաեւ օգոստոսի 8-ին Դոնալդ Թրամփի հետ ունեցած զրույցի ընթացքում, ընդգծել է նա։ Ալիևը նաեւ նշել է, որ հաջորդ տարի երկաթուղին կհասնի Հայաստանի սահմանին։ Նախիջևանում երկաթուղու շինարարական աշխատանքներն արդեն ընթանում են։ Ադրբեջանից Նախիջևան Հայաստանի տարածքով էլեկտրահաղորդման գծեր անցկացնելու նախագիծը պատրաստ է, հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Ուկրաինական անօդաչու թռչող սարքերը զանգվածային հարվածներ են հասցրել Ռուսաստանի Կրասնոդարի երկրամասին, այդ թվում Նովորոսիսկ քաղաքին։ Հարձակման հետևանքով զոհվել է 8-ամյա երեխա, եւս մեկ վիրավոր ավելի ուշ մահացել է հիվանդանոցում, տուժել է ավելի քան 10 մարդ։ Անօդաչուների բեկորները վնասել են 21 բնակելի տուն եւ 4 ձեռնարկություն, այդ թվում Անապայում եւ Գելենջիկում։ Նովորոսիսկում փլուզվել է նաեւ ավտոմոբիլային կամուրջ։ Ուկրաինական աղբյուրների պնդմամբ հարձակման հիմնական թիրախներն էին Նովորոսիսկի ռազմական նավահանգիստն ու Խարիս նավթային տերմինալը, որտեղ ըստ նրանց հրդեհներ են բռնկվել։ ԱՄՆ տիեզերական գործակալության արբանյակային մոնիթորինգի հարթակը նույնպես գրանցել է հրդեհի մի քանի օջախ։ Ռուսաստանի իշխանությունները չեն հաստատել ռազմական օբյեկտների վնասման մասին տեղեկությունները, իսկ Ուկրաինան հարձակման վերաբերյալ պաշտոնական հայտարարություն դեռ չի արել։ Ռուսաստանը հայելային պատասխան կտա արևմուտքին, եթե նա փորձի առգրավել ռուսական առևտրային նավերը։ Մոսկվան ստիպված կլինի գործել ճիշտ նույն կերպ, հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նա մտահոգություն է հայտնել Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում ՆԱՏՕ-ի աստիճանաբար ներթափանցման վերաբերյալ, շեշտելով, որ դրա հետևանքով զգալիորեն աճում է հակամարտությունների բռնկման վտանգը։ Անդրադառնալով ռուս-ճապոնական հարաբերություններին, Ռուսաստանի ղեկավարը նշել է, որ Ճապոնիան պատմության մեջ առաջին անգամ իր ռազմավարական փաստաթղթերում Մոսկվային դասել է հիմնական սպառնալիքների շարքին։ Ըստ Պուտինի, Տոկիոն չհիմնավորված պատժամիջոցներ է կիրառել Մոսկվայի դեմ, նույնիսկ չխորանալով ուկրաինական հակամարտության բուն պատճառների մեջ։ Նա վստահեցրել է, որ Ռուսաստանը որևէ պահանջ չունի Տոկիոից եւ բացառապես չի սպառնում Ճապոնիային։ ԱՄՆ-ի ավելի քան 600 բնակիչ մնացել է առանց էլեկտրականության։ Պատճառը տոռնադոն եւ փոթորիկն է։ Քամու պոռթկումները գերազանցել են 130-ից 160 կմ/ժ արագությունը։ Գրանցվել են նաև ավերածություններ, մի շարք չվերթները ժամանակավորապես դադարեցվել են։ Իսրայելական բանակը Լիբանանում հիմնովին պայթացրել է դպրոցներից մեկը, թիրախավորել հյուրատուն, ինչի հետևանքով կան վիրավորներ։ Հարվածներ են հասցվել նաև Սուր եւ Նաբաթիե շրջաններին։ Իսրայելական զորքերը առաջ են շարժվել եւ իրենց դրոշները բարձրացրել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի պաշտպանության ներքո գտնվող պատմական Դուբիե ամրոցի վրա։ Սահմանամերձ գյուղերը վերածվել են ավերակների։ Տանկերն ու հրետանին քանդել են տներ, ոչնչացրել ենթակառուցվածքներ ու արմատախիլ արել հնագույն ծառեր։
Եգիպտոսի Իսմայիլիա նահանգում 2 ավտոբուս է բախվել, զոհվել է 17 մարդ, 31-ը ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Եգիպտոսի առողջապահության նախարարության տվյալով տուժածները ունեն կոտրվածքներ, սալջարդեր եւ ներքին արյունահոսություն։ Նրանցից 7-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը չի բացառում ԱՄՆ-ի հետ ռազմական հակամարտության միտումնավոր երկարաձգումը, ընդհուպ մինչև ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի պաշտոնավարման ավարտը, հայտնել է ԻՀՊԿ գլխավոր հրամանատարի խորհրդական բրիգադի գեներալ Մոհամմադ Ռեզա Նաղդին։ Տարբերակներից մեկը այս պատերազմը ընդհուպ մինչև հաջորդ նախագահական ժամկետ ձգձգելն ու հակառակորդին հյուծելն է, որպեսզի յուրաքանչյուրը, ով կցանկանա հարձակվել Իրանի վրա, հասկանա, որ դրա համար ստիպված է լինելու գին վճարել, նշել է Նաղդին։ ԱՄՆ-ի հետ լարվածության ֆոնին Իրանում տեղի են ունենում նաև լրջագույն ներքին վերադասավորումներ։ Իրանի գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեին սկսել է երկրի ռազմական եւ ազգային անվտանգության ղեկավարության վերակառուցման գործընթացը, առանցքային պաշտոններում նշանակելով 6 բարձրաստիճան զինվորականի։ Կալիֆոռնիայի Սիերա Մադրե քաղաքում արջը գտել է ամառային տապից պաշտպանվելու յուրօրինակ եւ հաճելի միջոց։ Կենդանին որոշել է պատասպարվել շոկից, սովանալով բնակիչներից մեկի լողավազանում։